Տարաներով ջուր տեղափոխելու մշակույթն Անյատատիկը հիմա հիշում է առիթի ցարիթ։ Միջդեռ Դաշուշենում տասնամյակներ շարունակ ջուր են կրել գյուղի գլխավոր աղբյուրից։ 60-ականներին նաև ինքն է մասնակցել աղբյուրի կառուցման աշխատանքներին, որից այսօր օգտվում են անցորդները։ Գյուղում ջրով ապահովված են բոլոր տնտեսությունները։ Ամեն ընտանիքում էլ ջուր կա։ Ջուր կարիք չունի մենք։ Աստված պահետա, լող կորտերը են ահաջող։ Ամը մարդելել իրան ձեր կորտավը, իրան ձերքը, իրան հայաթը բիջերմա, իրան տոնը, իրան թորձերը, ծորները պահը։ Շուրջօրյա ջրամատակարարման մասին վերջին տարիներին Դաշուշենում միայն երազում էին։ Գյուղացիների խոսքով ջրի կորուստը հնամաշ ներքին ցանցում էր։ Ջրամատակարարման խնդիրը Դաշուշենում վերջնական լուծում է ստացել Պրովանս Հայաստան Արցախ ֆրանսիական բարեգործական կազմակերպության հովանավորությամբ։ Եղել է օրեր, որ երկու օրը մեկ ժամ ջուր էինք մատակարարում ընդամենը խմելու համար։ Բայց հիմա նորից եմ կրկնում, եւ չեմ զանեմ կրկնելուց, իհարկե լուծվել է ջեր հարցերից հարցը։ Եթե գյուղը ջրափակացված է, ինչի մասին կարելի է խոսել։ Մնում է աշխատել, արարել եւ ապրել։ Շինարարական աշխատանքներն իրականացրել է Armsway Group կազմակերպությունը։ Ընթացքում պարզվել է, որ գյուղում բաժանորդների թիվը գերազանցում է բնակարանների քանակը։ Դաշուշենի նոր տնտեսություններում մշտական ջրի վաղուց էին սպասում։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մեկ ջրագիծ նարկա պահանջը չի բավարարելու։ Քանի որ մեր դեպետը քիչ էր, մենք որոշեցինք նույնպես քաղաքաշինության ծրագրերի շրջանակներում կառուցել այդ երկրորդ ջրատարը, որի երկարությունը կազմում է, եթե չեմ սխալվում, 4 կիլոմետր, եւ այդ ջրատարը կառուցումից հետո, որը ներկայումս արդեն կառուցված է, արդեն Դաշուշեն գյուղը ջրի խնդիր չունի։ Հիմա Դաշուշենում բանջարանոցները նորից մշակված են։ Գյուղում վստահ են, որ կարճ ժամանակ անց բանջարեղենի տեղական շուկայում Դաշուշենի կանաչին նորից բրենդ է լինելու, իսկ վստահությունը նոր հիմքեր ունի, բայց մշակության կողքին ջերմոցային տնտեսություններ հիմնելու ուղղությամբ այստեղ արդեն մտածում են։ Դենգելենի գլոխ ամեն ինչ ապահով։ Ինձել ոչ ինպելի կարիք չունի։ Թորներից նող լավեն, խելունքն ինձել փնջատ մի շակը նման են պահը։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր